Նախագահություն, հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել թեկնածության քննարկման ընթացքում հնչեցված բոլոր հարցերի, առաջարկությունների ու նաև գնահատականների համար։ Անկեղծորեն դրանք մտորելու տեղիք են տալիս, դրանք նաև մղում են կոնկրետ ուղղություններով, նպատակի միտված կոնկրետ աշխատանքի, հուսամ ընտրվելու դեպքում նաև համատեղ աշխատանքի։ Հարգելի պատգամավորներ, բարձրաճան պաշտոնատար անձի դերում իմ նշանակմանը նախորդել է մասնագիտական աշխատանքի ավելի քան 12 տարվա, իսկ ընդհանուր աշխատանքային գործունեության 17 տարվա փորձառություն։ Սկսած պետական ծառայության հնարավոր ամենաներքևի աստիճանից։ Ամենայն հարգանքով բոլորի ազգանունների, ընտանեկան կապերի վերաբերյալ, բայց իմ բոլոր աշխատատեղերում ընդունման ու կարիերայի առաջմղման հիմքը եղել են մասնագիտական արժանիքները, որոնց զարգացման ուղղությամբ մշտապես ու հիմա էլ աշխատում եմ։ Պաշտպանի ինստիտուտի մասին խոսելիս ելույթ ասացի, որ պաշտպանի գործիքակազմը շատ լայն է ու խախտումների մասին հանրային հայտարարությունները վերջին միջոցն են։ Դա նշանակում է, որ պաշտպանը արձանագրել է խախտումը, առաջարկություն է ներկայացրել պատասխանատու պետական կառավարման մարմիններին վերացնելու վերաբերյալ։ Խախտումը չի վերացվել, խախտումը շարունակվում է, ուստի պաշտպանը հանրային կերպով արձագանքում է խախտմանը, արձանագրում է խախտումը, նաև համակարգային առումով նման խախտումներին անդրադառնում է իր տարեկան ու հերթական ակամարտահերձեկություններում։ Իհարկե, հարգելի գործընկերներ, նաև մտահոգի չէ, որ այս դահլիճում ունենք գործընկերներ, ովքեր մտածում են, որ կան, ցիտում եմ, անշարժ իրավունքներ։ Հանրաճանաչ փաստ է, որ մարդու իրավունքները ունիվերսալ են ու չկան կարևոր ու անկարևոր իրավունքներ։ Պարոն Խանդանյան, դուք միանգամայն իրավացի եք, որ ժամանակակից աշխարհում մարդու իրավունքների համակարգի համար ստեղծված մարտահրավերները, որոնց մի մասը դեռ ամբողջությամբ, ամբողջ ծավալով անգամ գիտակցված չէ, ոչ միայն մեր երկրում, այլ նաև ամբողջ աշխարհում, լրջագույն մարտահրավեր են ստեղծում պաշտպանական հաստատությունների համար։ Մարդու իրավունքների պաշտպանության հարցերը չեն ավարտվում, դրանք անխոնջ խնամքի, ուշադրության ու գործողության հոգացության առարկա պետք է լինեն, իսկ մեր երկրում մարդու իրավունքների պաշտպանության բազմաթիվ խնդիրներ կան։ Դրա մասին են վկայում պաշտպանների զեկույցները, որոնց մասին խոսեցի նաև ելույթիս ընթացքում, և այն, որ մեր երկրում խնդիրները շատ են, նաև վկայում են այս օրերի քննարկումները։ Այդ խնդիրների բարդությունն է նաև պայմանավորում ինստիտուտի կարևորությունը։ Հարգելի տիկին Աննա Գրիգորյանի հետ ելույթի հետ կապված կուզենայի ասել, որ իմ խոսքում անդրադառնալով անվտանգային գոտու մասին ասացի, որ չի կարելի ֆետիշացնել անվտանգային գոտին, դա ուղղակի մարդկանց հետ կապ ունի և կոնկրետ վերաբերում է այդ գոտում ապրող մարդկանց արժանապատիվ կյանքի իրավունքի իրացմանը։ Այս մասին միտքն ասել եմ նաև նախորդիվ քննարկումներում ու հենց Հայաստան խմբակցության հետ հանդիպման ժամանակ, առ այն, որ անվտանգությունը չի կարելի վերացարկված պատկերացնել, այն ուղղակի մարդկանց հետ կապ ունի։ Հենց սա նկատի ունեի, որ անվտանգությունը խոսքը մարդկանց անվտանգության մասին է, և սա է իմ սկզբունքային դիրքորոշումը։ Հարգելի պարոն Պապոյան, ինչպես պետք է պաշտպան արձագանքի ատելության խոսքին ու հանրային գործիչների կողմից դրա օգտագործմանը, որոնք են պաշտպանի գործիքակազմը, իմ խոսքում էլ ասացի, որ սա համալիր խնդիր է ու միայն սանկցիաներով սահմանափակվել չենք կարող։ Առնվազն դրանով սահմանափակվելով լավ հանգրվանի չենք հասնի։ Անհրաժեշտ են լավ քննարկված լուծումներ, մասնավորապես հանրային գործիչների կողմից ատելության խոսքի ու ընդհանրապես քաղաքական խոսույթի մշակույթը առաջ մղող արշավներ, այսինքն ինչ մշակույթ ենք մենք առաջ մղում մեր սեփական օրինակով։ Ինչպես նաև պատասխանատու և պրոֆեսիոնալ լրագրության սկզբունքների որդեգրում լրագրողական համայնքի կողմից, կրթական ու իրազեկման արշավներ, էթիկական կանոններ, այդ թվում նաև խորհրդարանական էթիկայի զարգացում ու ինչպես շատ զարգացած ժողովրդավարություններում է ընդունված անգամ դահլիճին բնորոշ էթիկական լեզվի մոտեցումները, սրանք կարող են լինել այն համալիր միջոցառումներից մի քանի օրինակներ, և այստեղ ընտրվելու դեպքում իմ պատրաստակամությունն եմ հայտնում միասին աշխատելու։ Ասացիս իմաստն այն է, որ հանրային դերակատարներս ու պաշտպանը հատկապես բոլորիս ձեռքում է գտնվում այս քննարկումների ու ընդհանրապես քաղաքական խոսույթի նշաձողը։
Եվ մենք յուրաքանչյուրս պետք է անհանդուրժող լինենք, եթե մեզանից այդ նշաձողը պահող յուրաքանչյուր մեկը այն փորձում է ներքև քաշել։ Այստեղ մեր արձագանքը պիտի լինի կոլեկտիվ, միաձայն ու նպատակային, որովհետև դա մենք օրինակ ենք կերտում նաև մեր սերունդների համար։ Տիկին Թագուհի Թովմասյանի հետ համաձայն եմ այն իմաստում, որ ելույթումս եմ ասել, որ ընտրվելու դեպքում փորձելու եմ շատ թիրախային լինել։ Ախտորոշված խնդիր, լուծման առաջարկ, հետևողականություն, անխոնջ աշխատանք, սա է իմ բանաձևը։ Հույս ունեմ, որ օրենսդրի հետ համագործակցությունը միայն պետք է օգնի, որ այդ աշխատանքն իրոք իրավունքների վերականգնման միտված լինի, որ կոնկրետ իրավիճակում մարդն իրոք զգա, որ իր իրավունքների խախտումը վերացվեց, և ոչ թե ինչ-որ դարձավ քաղաքական հայտարարությունների ու գնահատականների առարկա ընդամենը։ Բացի այս, համաձայն չեմ, որ հատկապես կնոջը պետք է քննադատել այլ կերպ։ Իհարկե, բոլորս հասկանում ենք նաև, որ քննադատության հետ որևէ մեկը այս դահլիճում խնդիր չունի, խոսքը քաղաքական ու հանրային խոսույթը անցանկալի մակարդակներ իջեցնելու մասին է։ Միաժամանակ իմ գործունեությամբ առաջ եմ մղելու կանանց ու տղամարդկանց իրական հավասարության, իմաստալից հավասարության մոտեցումներ, և այնինչ անթույլատրելի է տղամարդու նկատմամբ, անթույլատրելի է նաև կնոջ նկատմամբ։ Պարոն Մինասյանի ասացի հետ կապված քաղբանտարյալների որակման չափանիշները այո ժամանակ չունեցա, դրանցից բանաձևում ԵԽԽՎ-ի առնվազն 5 կրիտերիա է նշվում, որոնցից միայն վերջին 2-ն են, որ կամով են բաժանվում, և պետք է բավարարեն այդ բոլոր կրիտերիաներին։ Խոսքիս մեջ նաև ասացի, որ մոնիտորինգային խումբը գնահատել է, որ չկան, բայց պարոն Մինասյանը երևի թե չէր մտապահել, որ ասել էի, որ այդ գնահատականի հետ համաձայն եմ, սա է իմ դիրքորոշումը։ Պարոն Վարդևանյանի ասացի հետ կապված, երբ կալանքը որպես խափանման միջոց կիրառման խնդրի մասին էի խոսում և ասում էի, որ այստեղ համակարգային խնդիր ունենք, իմ մոտեցումները չսահմանափակվեցին միայն քրեական նոր օրենսդրության կիրառումը դիտարկելու մեջ, ես նշեցի նաև մասնագետների, իրավապահ ծառայողների, դատավորների մասնագիտական վերապատրաստման ու ֆունկցիայի նյութատեխնիկական ապահովվածության հարցերի մասին։ Պարոն Ավիտիսյանի ասած բազմազավակ ընտանիքների իրավունքների պաշտպանությունը պետության պոզիտիվ պարտականությունն է, այստեղ որևէ չկա հարց ու պատասխան, ինչպես և սոցիալական այլ խոցելի խմբերի իրավունքները։ Իմ դիտարկումը վերաբերում էր այլ բանի, որ այո, հենց օրենքով պետք է հստակեցվեն սահմանադրությամբ երաշխավորված իրավունքների իրացման մեխանիզմները, և դա նույնպես օրենքներ ունենալը նույնպես պետության պոզիտիվ պարտականությունն է։ Վերջում կրկին շնորհակալություն եմ հայտնում քննարկման համար, ակալ եմ կոնկրետ առաջարկությունների ու նաև քննադատության ու դրական գնահատականների համար, դրանք առավել քան պարտավորեցնող են։ Կարծում եմ, ընտրվելու դեպքում առիթներ կլինեն ըստ գործերի ու ըստ արդյունքների գնահատելու, որպես պաշտպան իմ գործունեությունը, ես տրամադրված եմ ամենայն պատասխանատվությամբ իրականացնելու մարդու իրավունքների պաշտպանի կարևոր առաքելությունը, շարունակելու պաշտպանի հաստատության ինստիտուցիոնալ կայացումը։ Բոլորիս մաղթում եմ խաղաղություն, ներդաշնակություն և աշխատանք։ Շնորհակալություն։